Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրատվական Թողարկումն է բարևցին։ Օրվա թեման Քվի Գրիգոր Ամիրզյանին հետ։ Լուսադեսած Վեստնամենի ամսագիրին 9-րդ համարը։ Ինչու հայերուն վտարում Արցախին գրնավեր չտնել փակվին հավակնություններուն։ CNN Քարդման Շիրվան Նախիջևան համագական միության արձագանքը փակվին կողմեն հայկական տեղանուններուն աղավաղման գաբակցությամբ։ Կովկասի փունության հիմնադրամը 1 միլիոն եվրո աջակցություն է տրամադրած Արևելյան Հայաստանի 2023 թվականին։ Հաղթամարի կղզի լուսավորված է։ Աղավնային գոթողները կանգնեցված են Եռափելուր։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ քումաման երեսփոխան Գրիգոր Ամիրզյանի միկրոբլոգը գրել է. 2024 թվականին Արևելյան Հայաստան կշարունակվեն այգեջադի թաքման չած և Փարպին ծորին ծիրանավոր եկեղեցու վերականգնման աշխատանքները։ Վաղ քրիստոնեական երկու եկեղեցիներու վերականգնման աշխատանքները մեծ թափով կշարունակվեն 2024 թվականին, որոնց ավարտը կնախատեսվի 2025-2026 թվականներուն։ Վերականգնվող շինարարներու հետ պայմանագիրները շարունակական են։ Այգեշատին թաքման չած եկեղեցին կամ Սուրբ Աստվածածին եկեղեցին վերականգնման աշխատանքները սկսված են 2012 թվականին պետբադվերով, իսկ 2017 թվականին դադարեցված են ֆինանսական միջոցներու անբավարարության պատճառով։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմային վերաբերյալ կրնակի Վեստնամենիա TV-ի YouTube-յան էջը։ Լուսադեսած Վեստնամենի ամսագրի 9-րդ համարը նոր համար է գրնակարդա պատմական հիշեցումների շարքը, որտեղ ևս մեկ անգամ գիշեցվի, որ 19 թվական փետրվար 26-ին Հայոց ազգային պատվիրակության նախագահ Պողոսն ու Բարբաշան Թաշնագիտությունների քերագույն խորհրդի ներաշնե գացոցած է Հայաստանի ուշակիրը։ Վեստնամենի ամսագրի 9-րդ համարը գրնակարդալ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանին ուղերձ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին կազմավորման 19-րդ ամյակի գաբակցությամբ։ 9-րդ համարը Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ շարքը նվիրված է իրադարձություններուն, որոնք տեղի ունեցած 1918 թվականից սկիզբ անդրուկով գազ։ Արևմտյան Հայաստանի զավակներ շարքը դերեկանա Քերոսնե Ռուբեն Համբարձումյանի, Էդգար Բաղումյանի, Գիմ Խաչատրյանի, Արեն Հովանեսյանի, Արթուր Աղասյանի, Թիգրան Սահակյանի ընկյանքին մարամասներուն։ Ամսարքին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակները պիտի և ձևաչափով կարելի է ներբերել ներքևին հղումով։ Փակու շատ են անհանգստացած են, որ էթնիկ ազգային ամոլությունը և տարածքային վերամիավորման խոստումները նոր թիրախնեք կգտնեն, իսկ Հայաստանը կփորձի ընդունել ավելի քան 100,000 փախստականներու, որոնց մեծ շատերը գսեն, որ չեն կարող հարմարվել իրենց նոր կյանքին, տեղեկացուցել է CNN-ը։ Նորապողության փախած Ստեփանագերդեն Էրիգին երկվորյակ երեխաներու և դարեստնողներուն հետ, անոնք ոչ մեկ բնակարան վարձած են Երևան։ Պողոսյանը ասաց է, որ իր մտքերը թերևս Արցախ են։ Պարզապես կուզեմ իմանալ, թե ինչ տեղ ունենա Ստեփանակերտ, ինչ եղած է իմ դունիս հետ։ Գնախանձեմ բոլորը, ովքեր հոն օդը գշնչեն, ասաց է նա CNN-ին։ Այլևս ասաց է, որ դունեն արձարմխելի են մացած, բայց սոցիալ տեսանյութերը ցույց կտան, թե ինչպես ադրբեջացի զինվորականները ատոկ վանդալիզմի ենթարկեն։ Թիվանագիտությունն օրեն կարող է անարդյունք լալ, վերլուծաբանները կնշեն Փակվի աճող ռազմական ներգայության մասին։ Արցախին հայերը միշտ իմացած են, որ հայտնված է մեծ դերությունների հագամարտության կենտրոնը, բայց հայ-մադական խաղաղության 30 տարիներին ետ կանոնք չեն սպասի, որ ամեն ինչ այդքան արագ կփլուզվի։ Ես կհասկանամ, որ սա մեծ խաղ է, որուն կմասնակցեն մեծ երկրները, Ռուսաստանի Թուրքիո շահերը, Փակուն խաղացողը այս ամենի միջև, Հայաստան չափեն թույլ է դիմակայելուն համար։ Ես սա կհասկանամ գլոբալ առումով, ասաց Պողոսյանը, բայց 100,000 մարդու մակարդակով ատվող ողբերգություն է։ Քարդման Շիրվան Նախիջևան Հայ-Մարգական Միությունը հայտարարություն է տարածել Փակվին կողմեն հայկական տեղանունների աղավաղման գաբակցությամբ։ Ադրբեջանական էնթոֆոբիայի քարոզման կարևոր ուղղությունները մեկը հայկական տեղանունների աղավաղումն է։ Ադրբեջանական հասարակական քաղաքական քարոզչական մեքենան փոլոխովը Վագնյոր Լանդորին կխեղաթուրե և ոչ միայն պատմությունը, այլ կփորձե խեղել հասարակական ժողովրդական ընկալումները հայկական և հայի ահունշ տեղանուններու պարտադիր ադրբեջանականացմամբ։ Ըստ պայքարային թիրախտի առաջին հերթին Արցախին հայկական տեղանունները Փակու միջազգային մակարդակով փորձի հասնի Ստեփանագերդին այլացման, որը պատմության կետ մեկ անգթարթ անգամ չի եղած ադրբեջանական, փորձելով զրկել և Արցախ և Ստեփանագերդը հայության և հայկականության հետ որևէ մերձաղերս են։ Սա էթնիկ զտման հաջորդող տրամաբանական զարգացումն է, որը թեև մշտապես եղած է, սակայն այսօր առավել առարկայական է դարձած, քանի որ Ստեփանագերդը ատրկված է հայերեն, ովքեր մշտապես եղած են քաղաքի բնակչության մեծ ամասնությունը։ Փակուն պետք է որ հասկացած լավոր անվանումներով մագերեսային ալախեղումը երբեք չի կարող ստիպել այն մարդոց, ովքեր օրգանապես կապված են տվյալ փնակավարին, կորցնել իրենց մտակերտվածքային աղերսը։ Փակվի նման համարտեսնոց ընդունումը իրապես լուրջ վտանգներ կբարունակեն Խաչքարին, Եկեղեցին, Դանանտլարին, Աղբյուրի ոչնչացումը, Փակուն անցած է նաև շողության ոչնչացմանը։ Ուստի մենք ոչ կնենք միջազգային հարությանը հետամուտը լալ զազրելի գործելակերպի և համաժեք պատասխան տալ։ Այսօրից կապավելով ապագային անվտանգությունում շագուրթային բազմազանությունը հնարավորություն ասած է հայտարարության մեջ։
Կովկասի բնության հիմնադրամը 2023 թվականի իրականացրել Արևելյան Հայաստանի բնության հատուկ պահպանվող տարածքներով արդյունավետ կառավարման ու պահպանության ուղղված բազմաթիվ ծրագիրներ։ Հիմնադրամը կներկայացնի 2023 թվական աշխատանքներու մասին տեղեկություն։ Ընդհանրապես Հայաստան աշխատությունը կադրված է 1.3 միլիոն եվրոյին շրջանակը գումար։ Այս գումարն համապատասխան հատկացումներ են արված բողոքներով և համայնքային արփա պահպանող լանչվարտին։ Մասնավորապես նշված գումարը 336.000 եվրո հատկացուցել է Զանգեզուր կենսաոլորտային համալիրը։ 133.000 եվրո Խոսովի լանդար պետական արգելոցը, 184.000 եվրո Դիլիջան ազգային պարկը, 55.000 եվրո Արփիլիջ ազգային պարկը եւ 95.000 եվրո արփա-պահպանող լանդշաֆտը։ Պայմանագրի ընդհանուր արժեքը կազմում է 300.000 եվրո, մոտ 50.000 եվրոյն տրամաշնորհային պայմանագիրներ են կնքված հիդրոթերևութաբանության եւ մոնիտորինգային կենտրոն ՊՕԱԿ-ին հետ, ատիվը դրված է տեխնիկական աջակցություն ամենակնած ավտոմեքենայի եւ հատուկ տեխնիկա դաշտային աշխատանքներով իրականացման համար։ Ագունկետնետ է տեղեկացնել, որ Ախտամար կղզու և Սուրբ Խաչ եկեղեցուն համար արհեստական լուսավորությունը ապահովել։ Աղբյուրին համաձայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհային ժառանգության ժամանակավոր ցանկ ընդգրկված Վանյամենի նշանավոր պատմական շարժանային Ախտամար կղզին արհեստական լուսավորությամբ հագեցնելով նորովի է ներկայացվել հանրությանը։ Հիշեցնենք, որ Վանի Քեվաշ ոստանքավառը գտնվող Ախտամար կղզին Սուրբ Խաչ եկեղեցի վերականգնման աշխատանքները սկսած են 2005 թվականին։ 2007 թվականին եկեղեցին բացված որպես հուշարձան թանգարան։ Սույն հակագային եկեղեցի պատարագները թույլ են տրված տարեկան մեկ անգամ միայն։ Հրապարակված ուսանողները նկատելի է, որ ոչ լուսավորվի հայկական եկեղեցու կմպետին խաչը։ Երաբլու զինվորական պանթեոնը տեղադրված են Քաշաթաղին շրջանի Աղավնոք գյուղեն տեղափոխված ժամանակակից խաչքարը և շատախտակները։ Նշենք, որ ատոնք տարահանված են 2022 թվական օգոստոս ամսին։ Այն բանը երկե Արևելյան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան մամուլին ասուլիսին ընթացքը հայտարարեց, որ Աղավնոք գյուղի մոտով անցնող Քորի Ստեփանակերտ ճանապարհին երթողին փոփոխություն է երկ փորձել քաղաքն ու հատակից Աղավնոյ ու ներքին Սուս գյուղեն անցնելու են ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ։ Ժամանակակից խաչքարը կգտնվեր Աղավնոք գյուղին Սրբոս նահատակած եկեղեցին քովը, որը համաձայն վրային արձանագրության տեղադրված է Ռեջքեան, Վահրամի և Արմանսի հիշատակը։ Եկեղեցին գիծ կգտնվեր նաև հարագից տարածքներու ինքնապաշտպանության և հստակգրման համար մղված մարտերը զոհված ազդամարտիկներին հիշատակը նվիրված հուշահամալիրը։ Այն կազմված է 4 քարե սալիգներեն, որոնց վերին հատվածը փորագրված է անոնքավերժ մեզի հետեն, ներքևին հատվածը զոհված ազդամարտիկներու անունները։ Եվ վերջերս Նամանյա թիմին եւս մեկ անգամ գիշերսնել, որ այսօր Փարիզին ժամանակով 19:00-ին Երևանի ժամանակով 22:00-ին տեղյունանալու է Զում հանդիպում, որոնց ընթացքում Քարեմեդյան Հայաստանի ազգային ժողովը երեսփոխաները կամփոփեն 2023 թվականը։ Լյուրա Ավարտին կուն կնդրի գոճախի երգը Նարեկ Եվորքյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Oh.